Temai masin aravel mandramasin gazruțen, hasara cuțiun, aranț bărnuțiun, hasara ca cangas mai chiar puțean gorța dirtă noren, Lida Minasiani, het barierecă. Și noi avem MZS, Marti Uti Aritov, Eva Andra Darnank, Naev Merch Harțerin, Arțio Kai, că noci ravuncă, hai asta nu mai cam vot na harvațe, vor caric ca numai în acționerii, e numai în coceri. Շնորհակալություն, ես էլ ձեզ եմ շնորհավորում, քանի որ այսօր կանանց իրավունքների պաշտպանության օրն է, ու ցավոք սրտի, այո, շատ են դեպքերը լինում, երբ կանանց իրավունքները տարբեր կերպով ոտնահարվում են, ինչպես ընտանիքում, այնպես փողոցում, այնպես տարբեր ինստիտուտներում եւ ոլորտներում, եւ նմանատիպ ակցիաները ընդհանրապես միջոց են բարձրաձայնելու նմանատիպ խնդիրները, խոսելու սրա մասին եւ նաեւ հորդորելու կանանց օրինակ չլռել երբ բռնության են ենթարկվում, անպայման պայքարել, դիմել տարբեր մարմինների, ոստիկանություն, համապատասխան կազմակերպություններ, երբ նրանց իրավունքները ոտնահարվում են կամ նրանք խտրականության են արժանանում։ Շատ լավ, այս ակցիայի շրջանակներում միտք է հնչել, այսինքն երթի կարգախոսն այսպեսին էր ուզում եմ մեջբերել ոչ բռնությանը եւ փողոցում եւ տանը, ինչպես նաեւ ոչ պետությանը եւ իմպերիալիզմին։ Այդ պետության դեմ ընդվզում ինչով է պայմանավորված, եթե կարգախոսի առաջին մասը կարծես թե պարզ է, ես կխնդրեի, որպեսզի երկրորդ մասը դուք բացահայտեիք եւ մեկնաբանեիք։ Նախ խոսելով այսօրվա երթի մասին, ուզում եմ նշել, որ երթը ընդհանուր կազմակերպված էր անկախ ֆեմինիստների կողմից, եւ հենց ինքնաբուխ, անկազմակերպ ու կազմակերպված ակցիա էր այսօր, ու բազմաթիվ տարբեր մեկնաբանություններ եւ կարգախոսեր են այսօր հնչել, որոնք եւ մի խումբ ակտիվիստների կարգախոսներն էին, նաեւ անհատների, որովհետեւ յուրաքանչյուրը մեզնից ազատ էր այնտեղ գտնվելու որպես անհատ, ներկայանելու եւ իր բողոքի խոսքն արտահայտելու, եւ հիմնականում նմանատիպ կոչերը նաեւ ուղղված էին հայրիշխանական համակարգին ընդհանուր, որտեղ կինը միշտ երկրորդական դեր է ստանձնում, ստացվում է, եւ ամեն արտոնություն տալիս են տղամարդուն, տղամարդը ունի իծնե շատ ավելի հնարավորություններ, քան կինը, ով սահմանափակվում է տարբեր ոլորտներում, եւ ընդհանուր համակարգի դեմ նաեւ պայքարելով մենք փորձում ենք հասնել հենց գենդերային հավասարության, որ եւ տղամարդիկ կանայք ունենան հավասար իրավունքներ, հնարավորություններ ու պարտականություններ։ Շատ լավ, ակցիայի ընթացքում նաեւ եկեղեցու գործելակերպն է, կարծես թե խնդիր է առաջացել եւ նշվել է, որ եկեղեցու գործելակերպը նպաստում է կանանց իրավունքների ոտնահարմանը եւ ճնշում է իրենց ցանկացած դրսեւորում եւ ինքնուրույնություն։ Կխնդրեի, որ այս հատվածը եւս մեկնաբանեք, եկեղեցին ինչով է խանգարում կնոջը լինել ինքնուրույն եւ ազատ։ Ես մի քիչ նմանատիպ հարցերը բարձրաձայնելիս կցանկանայի ընդհանուր նայել, ինչպես արդեն ասացի, եթե երթի շրջանակներում նայենք, յուրաքանչյուրը այնտեղ որպես անհատ մեր կարծիքներ արտահայտում եւ գուցե որ բոլորի համանից դուք եք այդ մեկնաբանությունները տալիս։ Բայց ընդհանրապես, եթե մենք նայենք, թե ինչպես է եկեղեցին խոչընդոտում, ցավոք սրտի դա վերաբերում է սեռական եւ վերարտադրողական իրավունքներին, որը հաճախ հենց ոտնահարվում է տարբեր օղակներում, օրինակ կինը ունի աբորտի իրավունք, սակայն այն տարբեր կերպ օրինակ սահմանափակվում է, կամ նույն տարբեր, հա, վերարտադրողական առողջությանը վերաբերող հարցերի մեջ եկեղեցին իր խոսքն է ունենում եւ կարծես որոշում կայացնի հենց կնոջ մարմնի վերաբերյալ, մինչդեռ կինը իրավունք ունի հենց իր մարմնի վերաբերյալ եւ որոշումներ կայացնելու եւ գործելու իր ցանկությունների համապատասխան։ Խնդիրը հետեւյալն է։ Եվ թերևս վերջին հարցս, կնոջ դերը եւ առհասարակ նրան ներգրավվածությունը հասարակական քաղաքական կյանքում, այսօր ինչպես է գնահատում, բավարար չափով է այդ ամենը կատարվում։ Միանշանակ ոչ, թվում է թե բոլոր հնարավորությունները ստեղծված են, որպեսզի կանայք կարողանան օղակներով անցնել եւ հասնել հաջողության, բայց եւ քիչ չեն կանայք, ովքեր հասել են նաեւ հաջողության։ Քիչ չեն, բայց եթե համեմատենք տղամարդու քանակի հետ, միանշանակ համեմատելի չէ։ Իսկ գուցե այդ пассивությունը հենց կնոջ անձով է պայմանավորված, նրա տեսակով կամ նրա ցանկություններով։ Մենք իսկապես խոսում ենք այդ անհավասարության մասին, բայց մի գուցե նաեւ որոշակի մեղավորության աստիճան, այսպես ասեմ, իր
վրա կրում է նաև կինը, պասիվ լինելով։ Քանի որ մենք երեխաներին ի ծնե հենց աղջիկներին սովորեցնում ենք փոքր տարիքից, որ պիտի ավելի համեստ լինեն, որ սա չի կարելի, նա չի կարելի, որովհետև դու աղջիկ ես, դու տղա ես, դու սա չես կարողանել։ Բայց չեմ կարծում, որ համեստ լինելը վատ տղաներին նույնը չենք ասում, այսինքն տղաներին հակառակը մենք ավելի շատ փորձում ենք խրախուսել, այո, դու գնա, դու կարող ես, եւ մի այսպիսի հասկացություն կա, որը կոչվում է թափանցիկ առաստաղ։ Սա այն է, երբ թվում է, թե կնոջը բոլոր հնարավորությունները տրված են, բայց կինը ինչ-որ օղակից չի բարձրանում, բայց սա պայմանավորված է մի շարք խոչընդոտներով։ Եթե կա այն կարծրատիպը, որ պիտի կինը ընտանիքի համար պատասխանատվություն կրի, երեխաներ, տնային հոգսեր եւ այլն, դա արդեն իսկ խոչընդոտներից մեկն է ընդամենը, որը ավելի դժվարացնում է այն ճանապարհը, որը տանում է դեպի հաջողության ի տարբերություն տղամարդկանց։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ մեկնաբանությունների համար։ Հիշեցնեմ, որ մենք աշխատասենյակում մեր հյուրընկալել էինք հասարակություն առանց բռնության հասարակական կազմակերպության գործադիր տնօրեն Լիդա Մինասյանին։